Եվս մեկ արդեն շատ սիրված մոդել, պատրաստված ամբողջությամբ կաթնագույն քարերով։ Հաճախորդուին ուղարկել էր զգեստի նկարը և խնդրել մաքսիմալ նման գույնով պատրաստել պայուսակ։ Եվ պայուսակի հետ պատվիրել էր հավելյալ երեք կախազարդ։ Նայիր վիդեոն մինչև վերջ, որպեսզի տեսնես վերջնական արդյունքը և գնահատես ինքդ։ Այստեղ օգտագործում եմ 8 միլիմետրանոց ակրիլային քարեր, որոնց շնորհիվ պայուսակը ստացվում է շատ նուրբ, կոկիկ և հարմար չափի։ Չնայած իր ոչ մեծ չափերի, այն իր մեջ տեղավորում է սմարթֆոն և այլ իրեր։ Դետալների համար ընտրել էինք ոսկեգույնը։ Դե ինչ, պայուսակը համարյա պատրաստ է, և ես կադրից դուրս պատրաստում եմ մնացած բոլոր դետալները, կախազարդերը և ներկայացնում ձեր ուշադրությանը։ Ես այստեղ երկու սրտիկ եմ պատրաստել, որից մեկը նվեր էր, քանի որ չէի կողմնորոշվում, թե որն է ավելի նման իր ուղարկած կանաչին։ Ես կարծում եմ, որ շատ հարմար տարբերակ է պատվիրել միագույն պայուսակ և ընտրել մի քանի տարբեր գույներով կախազարդեր։ Նման տարբերակով կարող ես կազմել ոճային համադրություններ տարբեր տեսակի հագուստների հետ։ Դե ինչ, անհամբեր կսպասեմ քո կարծիքին մեկնաբանություններում։ Գրիր, ամենաշատը որ տարբերակը հավանեցիր։ Օրինակ, ինձ շատ դուր եկավ կարմիրի և կաթնագույնի համադրությունը։ Շնորհակալ եմ, որ վիդեոն դիտեցիր մինչև վերջ։ Կհանդիպենք։